Սևուկս, մի գնա, արի, արի, արի։ Ասացի մի քիչ անձրևը դադարի, նոր ավտոտնակի կողմի կենդանիներին գամ տեսնելու, կերակրելու, քանի որ նրանք ամբողջովին բաց երկնքի տակ են, չունեն զրկել հենց, տես երեխեքի գմգմփոցները։ Հա, սիրուն ջան, արջուկը պտտվում ա դեռ հետևիցդ, վախկոտս։ Անցեք, լավ։ Արի, արի քեզ էլ կերակրեմ։ Վախկոտը այնքան սոված էր, վախկոտը, որ միանգամից մոտիկացավ ու սկսեց ուտել արագ-արագ։ Այս երկու որձերը հետևում են էգին, բայց նա շատ սոված է։ Մի փոքր դադարել է անձրևը, եկեք ձեզ էլ կերակրեմ։ Հա, սպիտակս, արի, արի, արի։ Համ էլ էստեղ երեխեքը որոշել են ամանորյա գմփուցիկները ակտիվացնել։ Արի, Սևուկ, թող ինքը ուտի, դուք եկեք։ Հա, սպիտակս, դու կեր, Սևուկը և վախկոտն ա եկել։ Էն կարգի սոված ա եկել ա։ Արջուկ, այ արջուկ, էդ ի՞նչ ա վիճակդ, արյուն ա, ի՞նչ ա, էդ ի՞նչ այրան հետքեր ա, էդ ում հետ ես կռիվ արել էգի համար։ Լավ, արի կեր, հետո նոր կհասկանաք, այն որձն են տեղ ա սպասում, Սևուկը, էս էգը, բոլորը էս վախկոտ էգի հետևից են, որին մոտենալ հնարավոր չի, չգիտեմ ինչքան ա սոված, որ էս կարգի հնարավոր ա նրան էս պահին մոտենալ։ Ահա, կապված էր, նվնվում էր, բերեցի էստեղ լցրեցի, որ ուտի միկին։ Ահա, Սևուկը, արջուկը, սպիտակն ու վախկոտը, որը չգիտեմ ինչից քաջացել ա ու եկել էստեղ ուտում ա։ Հավանաբար ունի հովանավորությունը որձերի։ Մի որձ էլ էնտեղ ա սպասում։ Իհարկե նրան հնարավոր չի սովորական կերպ բռնել։ Այն մարդիկ, ովքեր զբաղվում են, կարծես թե արդեն հղի է, ստերջացման ծրագրով, խնդրում եմ ուշադրություն դարձնել, այս հանրակացարանների շենքերում ա հիմնականում լինում այս շանը, որը հղի է, և բնականաբար, խնդրեմ, անհնար ա նրա կողքը մոտենալ ինչ-որ կերպ։ Նա ուղղակի շատ սոված է։ Հա, արջուկ, դու էլ թույլ ես տալի, որ ուտի, հա՞։ Քոնոք ա փաստորեն։ Էս ինչ վիճակ ա, էս ինչ կռիվներ ես արել, հեն։ Էս ինչ ա վիճակդ, էս ինչ այրան հետքեր են, հեն, արջուկ։ Արժի բա, պետք էր բա, հեն։ Լավ է։ Մի վախկոտ էլ դու ես, էլի, արջուկ։ Բայց ոնց որ մի քիչ նեղված ես, հա։ Սևուկն էլ ա դե որձ, սպիտակը ստերջացված էգ չի խառնվում, մի որձ էլ էնտեղ ա։ Է, չգիտեմ։ Եթե իսկապես ստերջացման ծրագիրը գնում է, խնդրում եմ ուշադրություն դարձնել այս շանը, այս հատվածում, ինչպես ասացի, և հատուկ եթե միջոցներ ունեք, քանի որ նա չբռնվող է, բռնել և ստերջացնել, քանի նոր ձագեր չեն հայտնվել Բյուրեղավանի փողոցներում։ Չէ՞։ Ահա, նայեք այս շանը, վախկոտ է, մոտենալ հնարավոր չէ, անգամ կերով։ Որձերի պակաս էլ չկա։ Կեր խելոք սպիտակս։ Ահա, սպիտակը գնաց մյուս որձին լարելու, բայց հասկացավ, որ նա ուրիշ բանի համար է այստեղ գտնվում, իսկ էգին փորձում են շրջափակել որձերը։ Իրականում շատ տխուր է այս ամենը տեսնել, բայց ինչ, ուր ես փախչում, ուր։ Որձերից ես փախչում, կերար կշտացար, թողեցին ուտես, հա։ Է, չգիտեմ։ Եթե բռնվող լիներ, կփորձեի ինչ-որ բան անել, առանց դիմելու որևէ ծրագրի, բայց չի բռնվում։ Ուր ես գալիս իմ հետևից, ահա, սա էլ մյուս որձն է։ Ու այսպես շարվեշարան գնում են։ Իրականում լացս գալիս է այս տեսարանի համար, երբ որ մտածում եմ, թե ինչ է սպասվում և քանի ձագուկներ կարող են Բյուրեղավանի փողոցներում տանջամահ լինեն։ Արջուկ, հերիք ա կռվես որձերի հետ։ Լավ կլինի, հանգիստ թողնենք, չնայած ինչ եմ ասում, կենդանական բնազդ է։